Սրանք մի համակարգ են փորձում ձևավորել, որտեղ հասարակությանը փորձում են համոզել, որ անասուն լինելը դա լավ է, որ եթե մարդ անասուն է, ըստ էության դա են, չէ՞, մեզ ասում, մեզ ասում են եղիր անասուն։ Կեր, խմի, ուրախացի։ Կեր, չէ, լափի, խմի, հա, ներողություն, չգիտեմ, խառախուռա կենակցի, ով ում հետ ոնց ինչ, այդ Մասիս սար, այդ Արցախ, հայրենիք, հայություն եւ այլն, այդ սա քեզ խանգարում է, այսինքն քեզ խանգարում է այդ ամենը։ Դրա հետ մեկտեղ ասում են հետեւյալը, որ դու պետքա բան անես, անպայման պետքա ինքդ քեզ ազգային կաստրացիայի ենթարկես։ Ազգային կաստրացիա, ստերջացման։ Հա, ազգային ստերջացման, որովհետև պարզվում է, պրոբլեմը ինքը դա է ասում, քո մեջ է, ինքը ասում է ժողովուրդ, քո մեջ է, դու վատ ես ապրում, որովհետև օրինակ, չգիտեմ, սիրում ես, հա, ցեղասպանություն ես հիշում, տխրում ես։ Թոկ էր մեր վզին, դրա համար մենք վատ էինք ապրում։ Ցեղասպանությունից վաղը անխուսափելի ասվելու է Սյունիքն էր թոկ։ Ասելու է, ասելու է Երևանն էր թոկ։